Նորմալից բարձր ջերմաստիճանային ռեժիմի պայմաններում գյուղատնտեսական որոշ աշխատանքներ անհրաժեշտ է կատարել սովորականից փոքրինչ ավելի վաղ ժամկետներում։ 15 միլիոն դրամից 50 000 դրամ կառավարությունը խթանում է խաղողի օղու արտադրության ոլորտը։ Կոոպերատիվների շարժումը գյուղատնտեսության զարգացման նոր հնարավորություններ է ստեղծել Դդմաշենում և Ծովագյուղում։ Ընթացիկ տարվա փետրվար ամսին գրանցված նորմայից բարձր ջերմաստիճանային ռեժիմի պայմաններում գյուղատնտեսական որոշ աշխատանքներ անհրաժեշտ է կատարել սովորականից ավելի վաղ ժամկետներում։ Անհապաղ անհրաժեշտ է հյուսիսարևելյան գոտում և Մեղրու տարածաշրջանում ավարտել պատխատու ծառերի ետի աշխատանքները, եթե մեր ուսումնասիրությունները դիտարկումները ցույց են տվել, որ Տաուշի մարզի ծածրադիր հատվածներում և նաև Մեղրու տարածաշրջանի ծածրադիր հատվածներում պատխատու ծառերի ետը արդեն ավարտվել է, Երևանի տարածաշրջանում որոշ հատվածներում կամ մնացած տարածքներում, որտեղ ավելի բարձրադիր հատվածներ են, շարունակվում է և առաջիկա օրերին կավարտվեն այդի աշխատանքները։ Զուգահեռաբար հյուսիսարևելյան գոտում շարունակվում է խաղողի վազերի ետը և առաջիկա ժամանակահատվածում այն կավարտվի։ Մասսայական այդի աշխատանքներ են ընթանում Հանրապետության արարեցյան հարթավայրում։ Շատ կարևոր է, որ անմիջապես ծառերի բները հիմա մշակվեն կրակաթի լուծույթով, որը շատ կարևոր է, ծառի բունը փաստորեն պահպանում է լրացուցիչ տաքացումից, ավելող տաքացումից, շատ կարևոր խնդիր է սա։ Պետք է կուրիզավոր պտղատեսակները հիմա անհապաղ բուժել սնկային հիվանդությունների դեմ, առաջին բուժումը պետք է արդեն տարվա ընթացքում իրականացնել։ Կարևոր է, որ արդեն աշխատանքներ պետք է սկսվեն խաղողի այգիներում, այգեբացը պետք է սկսել և ավարտել զուգակցելով վազերի բունը բացելու այդ աշխատանքներին և նաև զուգահեռաբար սկսելու խաղողի վազերի այդի աշխատանքները։ Արարատյան հարթավայրում բաց դաշտում վաղահաս կարտոֆիլի տունկի համար լավագույն ժամկետը մարտի 5-ից մինչև 20-ը ընկած ժամանակահատվածն է, իսկ վաղահաս կաղամբի սացիլումը նպատակահարմար է կատարել մարտի 20-ից հետո։ Արարատյան դաշտում բանջարբոստանային մշակաբույսերի ցանկի և սացիլման աշխատանքները բաց բնահողում պետք է կատարել ապրիլի 25-ից հետո, երբ վերանում է ուշ գարնանային ցրտահարությունների վտանգը։ Պետք է ավելորդ տապաղականություն հանդես բերել բանջարաբոստանային մշակաբույսերի սացիլացման և ցանքի աշխատանքների իրականացման համար։ Միանշանակ պետք է գիտենալ, որ որքան էլ հիմա բարձրանա ջերմաստիճանը, միևնույնն է, կա ուրեմն գարնանային ցրտահարությունների վտանգ, որը կարող է շարունակվել մինչև ապրիլի 23-24-ը։ Հետևաբար բանջարաբոստանային մշակաբույսերի ցանքի և սացիլացման աշխատանքները պետք է կատարել ապրիլի 25-ից հետո ընկած ժամանակահատվածում։ Խորհուրդ է տրվում ընթացիկ տարվա գարնան գյուղատնտեսական աշխատանքները կատարել նշված ժամկետներում առանց ուշացումների ու ավելորդ շտապողականության։ Տավուշի մարզի Ազատամուտ համայնքում գտնվող այս այգին, որտեղ ներկայացված են խաղողի յուրօրինակ սորտեր, տարիների հարուստ պատմություն ունի։ Այգին տարբերվում է պատվաստակալներով, որոնք ֆիլոքսերակայուն են։ Պատվաստակալները բերվել են Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Սա արդեն մեզ հետաքրքրող սորտն է։ Այս սորտը կաբերնե, ինքը մենք հիմա հիմնում ենք իր պատվաստման, այսպես ասած, համակարգը, մի կոչվում մի թևանի համակարգ, որտեղ ընտրում ենք մի հիմնական ճյուղը, որը գալու է և աջ կողմի վրա, ինքը դառնալու է սրա ճյուղը տրանկ անգլերեն։ Ու նաև մի հատ թողում ենք որպես ռեզերվ, որ եթե հանկարծ ինչ-որ ցրտահարություն տեղի ունեցավ կամ այլ ճարթվեց, այս մեկը արդեն կլինի ռեզերվ, ինքը ծառայի, որ մյուս տարվա համար մենք ունենանք շարունակություն, այսինքն ընդհանուր բույսը չվերանա։ Ջոզեֆ Վացելը խաղողագործության ու գինեգործության տարիների փորձ ունի։ Գերմանացի մասնագետն ուսումնասիրում է Հայաստանի բնությունը, կլիմայական առանձնահատկությունները։ Տեղում պատմում ու ցույց է տալիս խաղողի վազերի էտի գործընթացը։ Պետք է հեռացնել հողի մակերեսի մոտ գտնվող այն մատերը, որոնք պիտանի չեն նոր թև ձևավորելու հին ծերացած թևերը երիտասարդացնելու համար։ Մենք հիմա նախապատրաստում ենք խաղողի վազը եկող տարվա համար։ Ջոզեֆ Վացելը մեկ տարի է, ինչ Հայաստանում մասնակցում է ոլորտում պարբերաբար կազմակերպվող նախագծերին։ 2003 թվականին հիմնված այս այգին ցուցադրական է։
Վազերի հետ միջոց են օրատունք երիտասարդ վազերը ձևավորելու, ստացվող բերքի որակը բարձրացնելու, վազերի ամենամյա նորմալ աճ ու կայուն բերքատվություն ապահովելու պարտադիր միջոցառում է։ Գերմանացի մասնագետն ամեն վազը դիտարկում է ելնելով սորտի առանձնահատկություններից, հողակլիմայական պայմաններից ու մշակությունից։ Հայերան եզակի ժողովուրդներից են, որ պարծենում են խմելու շատ խմելու ունակությամբ։ Անգամ կես կատակ, կես լուրջ կարծիք կա, որ մենք ավելի շատ հաճույք ենք ստանում ոչ թե ալկոհոլ օգտագործելիս, այլ հետո այդ մասին խոսելիս։ Գաղտնիք չէ, որ հայերը հիմնականում խմում են թունդ ալկոհոլային խմիչքներ։ Պատմականորեն հայերը միշտ օղի են օգտագործել ուրարտուի թագավորության շրջանում, հելենիստական դարաշրջանում, միջին դարերում։ Մենք բոլորս ասում ենք, որ գինին Հայաստանը գինու երկիր է եւ ճանաչում են Հայաստանը գինով, բայց մոռանում ենք, որ գինու հետ հավասար կամ մի քիչ ավելի ուշ հայերը ստեղծեցին խաղողի օղին։ Միջնադարում մենք ունենք տեխնոլոգիաներ խաղողի օղու, որին հասան եւ որը որ կրկնեցին Եվրոպայում 19-րդ դարում։ Օղու արտադրության պատմությունն իր զարգացումներով եւ վայրիվերումներով եկավ հասավ միջև 1985 թվական։ Դա օղի թորողների եւ արտադրողների ամենավատ ժամանակաշրջանն էր։ 1985-ին հակաալկոհոլային պայքար սկսվեց։ Առաջինը դժուժեցին գյուղացիները։ Բոլոր գյուղացիների տներից հավաքում էին այդ օղի թորման ապարատները, սկսվեցին ուրեմն ռեպրեսիաներ, արտադրական տեխնոլոգիական ռեպրեսիաներ, փակվեցին շատ գործարաններ։ Նաև անորոմ այդ ամբողջը վերաբերվեց նաև խաղողի օղին։ Հետո եկավ Նոր Հայաստան, ցավոք սրտի հենց սկզբից խաղողի արտադրությունը դժվարահաս եղավ սովորական փոքր եւ միջին բիզնեսի համար։ Պետք է վճարեիր 15 միլիոն դրամ տարեկան տուրք, որպեսզի դու կարողանայիր օղի թորել։ Այսպիսով խաղողի օղի արտադրելու իրավունք ձեռք բերելու համար սահմանված էր տարեկան 15 միլիոն դրամ տուրք։ Հատկանշական է, որ տարես տարի ավելանում են ալկոհոլային խմիչքների արտադրության հումք հանդիսացող խաղողի արտադրության ծավալները, մասնավորապես 2015-ին խաղողի բերքի ռեկորդային աճ գրանցվեց, սակայն դրանից բան չի փոխվում խաղողի օղու արտադրության ոլորտում։ Խաղողի երկիր Հայաստանում խաղողի օղի գրեթե չի արտադրվում։ Առաջացած խնդիրները լուծելու նպատակով կառավարությունը որոշեց արդեն տասնյակ տարիներ ձգվող եւ խաղողի օղու արտադրության խոչընդոտող այդ արգելքը վերացնել եւ նվազեցրեց խաղողի օղու արտադրության տուրքը տարեկան 15 միլիոն դրամից իջեցնելով սիմվոլիկ 50 000 դրամի։ Օրենսդրական փոփոխությունը կնպաստի խաղողի օղու արտադրության ծավալների մեծացմանը եւ խաղողի այլ տեսակների մթերմանը, որոնք միջև այս դժվարությամբ էին մթերվում։ 1994 թվականին Ռաֆիկ Սիմոնյանը իր ընկերոջ հետ ստեղծեց գինեգործական ընկերություն, այս տարիներին ընկերությունն աճեց, մեծացավ արտադրության ցավալները, բայց ոչ խաղողի օղուց պատրաստվող։ Մենք առաջարկում ենք, որ ըստ քանակի լիցենզիայի տուրքը վճարվի, բայց փաստորեն մեր ուզածից ավելի լավ որոշում է կայացվել։ Օրենսդրական այս փոփոխությունը բխում է նաև խաղողատերերի շահերից, քանի որ խաղողի սպառումը այս փոփոխությունից կավելանա։ Գինու համար օգտագործում ենք ամենաբարձր որակի խաղող, թեկուզ արևի տեսակ, իսկ մնացած անվորակ խաղողները կամ չենք մթերում, կամ էլ օգտագործում ենք որպես էժան գինիների համար, կամ ընդհանրապես մենք չենք մթերում, մնում էլ գյուղացու ձեռը դա։ Ու հիմա այս օրենքը թույլ կտա, որպեսզի մենք նաև այդ տեսակի խաղողները, այդ որակի մթերենք եւ օգտագործենք։ Աղասի Բաղդասարյանը եւս 5 գինեգործ է։ 1999 թվականին նրա կողմից հիմնադրած այս գործարանը զարգացման քիշանապար չի անցել եւ այսօր իր ուրույն տեղն ունի թե ներքին եւ թե արտաքին շուկայում։ Արտադրանքի հիմնական մասը արտահանվում է Ռուսաստանի Դաշնություն, Եվրոպա եւ Միացյալ Նահանգներ։ Օրենքի այս փոփոխությունը եւս դրական ազդեցություն կունենա այս գործարանի հետագա զարգացման վրա։ Այս տարիների ընթացքում մենք մի շարք խնդիրներ ենք ունեցել վերամշակման հետ կապված, որակի հետ կապված, այլ արտադրատեսակներ արտադրելու հետ կապված եւ սեփական արտադրությունում թնդեցված ավանդերային գինների պատրաստման հետ կապված, որտեղ որ հիմնականում տեխնոլոգիան պահանջում է խաղողի սպիրտ։ Իսկ եթե խաղողի սպիրտ մենք թորելու իրավունքը չունենք, բնականաբար չենք կարող նման նոր արտադրատեսակներ արտադրել, որովհետեւ ուներ շատ բարձր տուրք, 15 միլիոն դրամի տուրք էր պետք, որ մենք կարողանայինք խաղողից թորում կատարել։ Այսինքն այդ ժամանակ
առաջանում էր մեծ տարբերություն մեր եւ հզոր արտադրողների միջեւ։ Հայտնի է, որ մեր երկրում օղի արտադրվում է հիմնականում ցորենից, որը ստրատեգիական կարևորության մթերք է, որի մի մասը ներմուծվում է, եւ այսպիսով օղու արտադրություն կիրականացի ոչ միայն ցորենից, նաեւ խաղողից, որը մեր երկրին լիուլի բավարարում է։ Սա շատ լուրջ քայլ է, շատ լուրջ քայլի նախ եւ առաջ փոքր ու միջին բիզնեսի զարգացման համար 1, երկրորդ յուղացների համար լրացուցիչ ծավալներ, խաղողների ծավալներ մաթերվեն լրացուցիչ։ Սա լրացուցիչ աշխատատեղ է, սա աշխատատեղ է եւ գործարանների եւ ուրեմն հարակից արտադրությունների համար արկղը, շիշը, խցանը, պիտակը։ Խաղողի օղին ունի արտադրության եւ արտահանման ավելացման մեծ ներուժ, եւ ըստ կառավարության կանխատեսումների այս օրենքի փոփոխությունը կղթանի նոր ընկերությունների ստեղծմանը։ Գեղամա աշխարհի ահա այս անկյունում է փրված Գեղարքունիքի մարզի ամենահնաբնակ բնակավայրերից մեկը՝ Դդմաշենը։ 2800 բնակիչ 750 տնտեսություն ունեցող համայնքում հիմնականում զբաղվում են անասնապահությամբ եւ հացահատիկային կուլտուրաների մշակմամբ։ Վերջին տասնամյակներում Դդմաշենում կուտակված խնդիրները շատ էին, սակայն լուծվածները էլ ավելի։ Մի քանի տարի առաջ իրականացված ծրագիրը կարելի է ասել ամբողջական փաթեթով դրանց մի մասին լուծում տվեց։ Գյուղատնտեսության նախարարության ծրագրերի իրականացման գրասենյակի կողմից իրականացվող համայնքների գյուղատնտեսական ռեսուրսների կառավարման եւ մրցունակության ծրագիրը կյանքի է կոչվել նաեւ Դդմաշենում։ 2014 թվականին ծրագրի եւ համայնքի միջոցներով զարգտարվեց համայնքում գյուղատնտեսության զարգացմանը։ Քանի գնաց մենք զգացինք, որ առանց կոոպերատիվների, առանց ողերի միավորման հնարավոր չի, որ կարողանաս այդ բոլոր հողատարածքները օգտագործել։ Եվ դրա համար ես իհարկե Եվ ուրախ եմ, որ այս արտադրողների կոոպերատիվը ստեղծվեց, եւ միաժամանակ այսօր գոհ են յուղի բնակիչները, որտեղ եւ իրենց կատարած աշխատանքները, որ ասենք իրենք գումար էին տրամադրում մոտավորապես 30-35% կրճատվեց, եւ ժամանակին արդեն կարողանում են բոլոր յուղ աշխատանքները կատարել։ Տրամադրվել է ծրագրի շրջանակներում 2 Բելարուս տեխնիկա, որոնք կատարում են հնձման աշխատանքներ եւ փոցխման աշխատանքներ, նաեւ հակավորման, մամլման աշխատանքներն են կատարում դրանց միջոցով։ Ձերք ենք բերել Կիրովեց 7 ձերքի խոթնձիչ եւ այսպես շարունակ կոոպերատիվի նախագահ տրամադրված գյուղտեխնիկայի շարքը այսպես իրար հետեւից շարունակում է ու նշում թե որ ինչի համար է նախատեսված ասում է այս ամենը հնարավորություն տվեց որ գյուղատնտեսական աշխատանքներ իրականացվեն արդեն ժամանակակից տեխնիկայով եւ ինչն էլ իր հերթին մեծ արդյունք ապահովեց մենք մինչև կոոպերատիվի ունենալը տեխնիկաներ ունեինք գյուղում որոնք մասնավոր անհատ մարդկանց ձեռքում էր գտնվում շատ անբարևոք վիճակում էր տեխնիկան փչացած էր բացի այդ տեխնիկաները քիչ էին չէին բավարարում մեծ խնդիր էր գոյացնում ծրագիրը շարունակական է 2015 թվականի աշնանը եւ այսա շարունակի նաեւ շինարարության ընթացքը կառուցվել է ջրելատեղերի արոտավայրերում կառուցվելա խմոցներ, 3 հարթակներ է ստեղծվել, որոնք անասունների ջրի պակասի պատճառով արոտավայրերում շատ քիչ է ջրի քանակը, աղբյուրներից վերցվեց ջուր եւ խմոցն այդ ջրելատեղերը ստեղծվեց, անասունները արդեն օգտվում են այդ ջրից ավելի հեշտ քիչ տարածք անցնելով, քիչ կիլոմետրեր անցնելով, որը մթերատվության բարձրացման մեծ հարցեր կարգավորում։ Սևանի ավազանի հայտնի գյուղերից է նաև Ծովագյուղը։ Այստեղ եւս հաջողությամբ իրականացվել է համայնքների գյուղատնտեսական ռեսուրսների կառավարման եւ մրցունակության ծրագիրը։ Կոոպերատիվը Ծովագյուղ համայնքում ստեղծվել է 2013 թվականին։ Մինչ այդ պետք է ասեմ, որ համայնքում գրեթե ոչ մի հեկտար հող չէր մշակվում։ Ծովագյուղ համայնքը ունեցավ 17 անուն գյուղատնտեսական մեքենաներ եւ գործիքներ։ Շուրջ 500 հեկտար հող ենք մենք մշակում։ Տարեկան 100 հեկտար հող է շարք մտնում։ Զգալորեն ավելացել է 10-15% անասնագլխականը, 18-20% մթերատվությունը։ Այսպիսով այս երկու համայնքներում իրականացված ծրագիրը հնարավորություն տվեց իրականացնել ջրալբիացման արոտավայրերի բարելաման աշխատանքներ, տրամադրված գյուղտեխնիկայի շնորհիվ հեշտացավ գյուղատնտեսական աշխատանքները, ինչն էլ տալիս տարի կզարգացնի գյուղը ու հողագործն էլ ավելի կշենացնի տունն ու տեղը։
2016 թվականի փետրվարի 26-ի դրությամբ Հայաստանի Հանրապետությունից արտահանվել է 2076 տոննա խնձոր, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 22 տոննայի դիմաց, կարտոֆիլ 952 տոննա, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 568 տոննայի դիմաց, բողք 113 տոննա, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 22 տոննայի դիմաց, գազարճակնդեղ 342 տոննա, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 117 տոննայի դիմաց, վարունգ 597 տոննա, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 154 տոննայի դիմաց, սող սխտոր 205 տոննա, նախորդ տարի նույն ժամանակահատվածում ընդհանրապես չի արտահանվել։ Ընդհանուր առմամբ 2016 թվականի փետրվարի 26-ի դրությամբ Հայաստանի Հանրապետությունից արտահանվել է 10639 տոննա թարմ պտուղ բանջարեղեն, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 5409 տոննայի դիմաց։